Սոցիալական հարթակներում երգչուհի Սիրուշոն բավականին հաճախ հանդես է գալիս իր աշխատանքային գործունեությանը վերաբերվող հրապարակումներով։ Սակայն լինում են բացառություններ, երբ երգչուհին կիսվում է ընտանեկան կադրերով։ Սակայն մեկ վերապահումով՝ այդպես էլ չցուցադրելով երեխաների դեմքերը։ Դստեր Զաբելի ծնունդից հետո երգչուհին առավել հաճախ է երեխաների հետ հրապարակումներ անում, ներկայացնելով, թե ինչպես է անցնում նրանց ժամանցը, ինչպես են երեխաները շփվում միմյանց հետ և ինչպես են միասին կազմակերպում իրենց առօրյան։ Այս անգամ Սիրուշոյի սթորիում հայտնվել էր նաև նրա ամուսինը՝ Լևոն Տեր-Պետրոսյանը երեխաների հետ։ Ընտանեկան զբոսանքի հոլովակները երգչուհին հրապարակել է Հանրապետության հրապարակից։ Հոլովակներում երևում է երեխաների անկեղծ ուրախությունը։ Այս մասին փաստում է Զաբելի պարելով քայլելը։ Պարելով գնում ա, մինչև տուն պարեց։ Հոլովակներին կից գրել էր երգչուհին։ Առաջարկում ենք դիտել հոլովակներն առանց մեկնաբանության։ Սիրուշոն Instagram սոցիալական հարթակում կիսվել էր հուզիչ հրապարակմամբ։ Հոլովակում երևում է, թե ինչպես է որդին անակնկալ մատուցում մայրիկին։ Առաջարկում ենք դիտել հուզիչ հոլովակն առանց մեկնաբանության։ Կոշիկներին հետևի։ Այդ առաջինը մենակ մի հատը սաներին հետևի, հետո կոշիկներին։ Էս աման էս տարիքը։ Հոտ քաշի։ Մեր իմ համարը։ Հա։ Thank you, Միշկա։ Շնորհակալություն։ I love you too. Ինչ ես որոշել ծաղիկ առնես։ Ուզում էի քեզ նվեր անեի։ Մերսի շատ, բայց ինչի տենց մտածեցիր։ Էս էլ ա։ Ինչի տենց մտածեցիր, մի հատ կասես։ Որտեւ դու ամենալավ մաման ես, ուզել եմ քեզ նվեր անեմ։ Նշենք, որ երգչուհին վերջերս Instagram-ի իր էջում կիսվել էր տեսանյութով, որտեղ պատմել էր, թե ինչպես են ծնվում իր սիրային երգերը։ Միշտ չէ, որ բոլոր այն երգերը, որ ստեղծում եմ, իմ մասին են։ Ոգեշնչվում եմ ընկերներիս պատմություններով։ Եթե իմ մասին լինեին երգերս, ուրեմն ես ամիսը մեկ պետք է կամ բաժանվեի, կամ էդպիսի ինչ-որ մի բան։ Մի շրջան սիրային երգերը շատ էին, բայց դրանք սիրային տարբեր իրավիճակներ էին, ոգեշնչված էի ընկերներիս պատմություններից։ Մենք էլ այն տարիքում ենք, որ ամեն մեկն իր ոճով ճանապարհով էր անցնում։ Լսում, լսում էի իրենց պատմությունները, հետո այդ տպավորություններով նստում գրում էի։ Այնպես որ, եթե ունեք հետաքրքիր պատմություն, որ կուզեք կիսվել ինձ հետ, ես ձեզ որպես հոգեբան կարող եմ լսել և հետո երգի վերածել։ Հայաստանի երկրորդ նախագահի որդին, Հայաստանի ուժային եռամարտի ֆեդերացիայի նախագահ Լևոն Քոչարյանը խոստովանեց, որ իր կինը՝ երգչուհի Սիրուշոն ազդում է իր երաժշտական ճաշակի ձևավորման վրա և ոչ միայն։ Լևոնն ասում է, որ Սիրուշոն լավ երաժշտություն է սիրում և երբեմն խորհուրդ է տալիս իրեն, թե ինչ լսի։ Լևոնին նաև դուր են գալիս նրա կատարումները։ Չի կարող ասել, թե Սիրուշոյի առաջին և ամենահավատարիմ երկրպագուն է, քանի որ նրա երկրպագուների շարքում կան մարդիկ, որոնք իրեն չեն ների այդ խոսքերի համար։ Ոմանք ասում են, որ ես օգնում եմ նրան, դա շատ վիրավորական է, որովհետև այդպես չէ։ Նա այնքան ինքնուրույն է բոլոր հարցերում, այդ թվում ֆինանսական, գործնական և այլն։ Ես հպարտանում եմ նրա գործունեությամբ, ինձ դա շատ է դուր գալիս, ասել էր երգչուհու ամուսինը։ Լևոնը վստահաբար ասում է, որ իր կնոջ համար առաջնահերթ են ընտանիքը և երեխաները։ Նա հավատացնում է, որ երգչուհու հետ ընտանեկան կյանքն այնքան բարդ չէ, ինչպես պատկերացնում են շատերը։ Հաճախ ստացվում է համատեղել աշխատանքը, հանգիստը և ընտանեկան գործերը։ Լևոնն ու Սիրուշոն ծանոթացել են 2001 թվականի հունիսին Ջրաշխարհում, որից հետո կրկին հանդիպել են Սևանում։ Մաֆիա խաղալուց հետո Լևոնի մոտ զգացմունքներ են ծնվել։ Քանի որ Սիրուշոն արդեն հայտնի երգչուհի էր, Լևոնին չի հաջողվել հաճախակի հանդիպել նրան, և նա ստիպված է եղել պարզել, թե որտեղ է Սիրուշոն, որպեսզի չակերտավոր ասված պատահական հանդիպումներ կազմակերպի։ Ես անցել եմ ամբողջ ավանդական ուղին, որով անցնում են սիրահարված հայ տղաները։ Գնացել եմ նրանց դպրոց, մասնակցել հարաբերություններ պարզելուն։ Բայց ես շատ ուրախ եմ, որ մենք հիմա հասել ենք այս կետին, անկեղծացել էր նա։ Հիշեցնենք, որ երգչուհի Սիրուշոն ու Լևոն Քոչարյանն ընկերություն են արել դեռ պատանեկությունից, երբ քաղաքի բոլոր անկյուններում քննարկվում էին նրանց սիրավեպի մասին խոսակցությունները, Սիրուշոն և Լևոնը հնարավոր բոլոր տարբերակներով փակ էին պահում անձնական կյանքը։ Միայն տարիներ անց նրանց պատանեկության տարիների լուսանկարներն առավել լայն տարածում գտան։ Սիրուշոն և Լևոնը ամուսնացել են 2009 թվականի հունիսի 6-ին։ Նրանք այժմ ունեն երկու որդի և մեկ դուստր։ Եվս երկու հոլովակ, որոնք առաջարկում ենք դիտել առանց մեկնաբանության։ Ինչու կա։